Երբ ասում ես ցեղասպանության ճանաչումը մեր օրակարգում չէ, երբ ասում ես Ղարաբաղը մերը չէր, Ալմաթայի հռչակագիր բան, երբ ասում ես անկլավներ ունենք, որ պետք է հանձնենք, այ դու դրանով սադրում ես։ Մի ողբ է, որ դրել են դրոշների այրման պատճառով։ Նիկոլական Արամ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանի եղբայրը, եղբոր արձան ադրբեջանցիք պղծեցին, չնեղվեց։ Ադրբեջանի դրոշը վառելուց նեղվել է, ողբը կապել է։ Ասում է՝ թող Աստված ների մեզ, Աստված մեզ կների, իսկ քեզ քո աղբերը կների, քանի չափալախ կտար։ Նիկոլը ցեղասպանության օրվան նվիրված ուղերձ է հղում ոչ մի տող դատապարտման մասին, ոչ մի բառ ճանաչման մասին։ Խոսում է սահմանազատումից, Թուրքիայի Ադրբեջանի հետ բարի դրացիությունից։ Այդ դրանով սադրում է։ Այսինքն ասում է, կարող եք հանգիստ ցեղասպանել։ Մենք որ չենք դատապարտում։ Արտգործնախարարությունը ուղերձում դատապարտում չի անում։ Ասում են, մենք ակտիվ ենք այն նախաձեռնությունների մեջ, որոնք միտված են, որ նման հանցագործությունների միտումները վաղ շրջանում հայտնաբերվեն, արագ արձագանքվեն, կանխարգելվեն եւ այլն։ Արդեն կատարվածի մասին ոչինչ, խաղաղության քարոզ։ Նիկոլ Փաշինյանից մի հատ դուխ էին գողացել, ամբողջ երկրի ԱԱՑ-ն, ոստիկանությունը, քննչականը խառնեց իրար։ Քանի հատ լայվ մտավ, գիշերը չքնեց։ 1.5 միլիոն մարդու ունեցվածքը յուրացրել են, հայրենիքն էլ հետը, սրանք ասում են պահանջ չունենք։